Ամիսներ առաջ երգիչ Անդրեն հայտնեց իր նշանադրության մասին։ Լուրը շատ ուրախացրեց երգչի երկրպագուներին։ Իր վերջին հարցազրույցներից մեկում էլ Անդրեն նշեց, որ երկրում տիրող իրավիճակն է պատճառը, որ հետաձգվել է իրենց հարսանեկան արարողությունը։ Վերջին հրապարակումներից նկատելի էր, որ զույգը միասին ճամփորդում է և վայելում համատեղ կյանքը։ Այսօր Անդրեի սիրելին, Անին, նոր հրապարակում է արել։ Լուսանկարից երևում է, որ կարծես զույգը սպասում է իր առաջնեկին։ Մինչև զույգը կհաստատի կամ կհերքի լուրը, առաջարկում ենք դիտել լուսանկարը և մի քանի այլ հրապարակում։